Իսկ արդար է, որ նախարարներին 7-ական միլիոնով պարգևատրում է, բայց Այ, էդի արդեն ցույց է տալի, թե կողմնապահություն կա էլի ժողովրդի, մեկ էլ կառավարության մեջ։ Իսկ արդար է, որ 7 միլիոն պարգևավճար է տալիս։ Բա իհարկե ոչ, իրանք 7 միլիոն պարգևավճար ստանում են, լավ ապրում են, բայց խեղճ ժողովուրդն հազիվ գովատեղում է։ Այ նախարարներն են տալիս 7-7 միլիոն գրպանից է գալիս։ Ես իմ սովորական քրտինքով անասուն պահում եմ, հողս մշակում, ապրում եմ, աղջիկ ջան։ Իսկ արդար է դա, որ 7 միլիոն տալիս է նախարարներին։ Չէ, ինչի համար։ Ինչի համար ինքն նստած իր սեղանի համար կռիվ անում։ Դե հակառակը չէր անելու, բայց գոնե թոշակները մի քիչ շատ բարձր։ Բայց էդի ճիշտ քայլեր չի вообще, դա։ Ինչի՞ ճիշտ չի, ինչ պիտի անի։ Որովհետև այդպես բան ոնց կարանի։ Թոշակի պիտի առաջին պիտի թոշակ առուն պիտի իրանցից շատ ստանա, մեռնեմ ջանից։ Դե իհարկե դրանց պիտի вообще փոխ, ինչի համար փոխ տաս։ Դրանց ինչի համար փոխ, սրտի ցույց տալու համար։ Ոնց։ Այդ 7 միլիոնը ինչ պիտի աներ։ Այդ 7 միլիոնը ճիշտ ծախսես։ Պետք է կարենաս ճիշտ ծախսել, դրա համար պետք է մարդ հասկանա։ Այսինքն Սամվել Կարապետյանը որ խոսում է, ինչի մասին է խոսում, որ պետք է ճիշտ։ Իսկ ինքը ունի օպыտ, ինքը ունի փորձ, ինքը այսօր աշխարհահռչակ մարդ է, աշխարհահռչակ մարդ է, զրոյից ստեղծած։ Իր սեփական փողերը, դու պատկերացրեք, որ ինքը դառնա երկրի ղեկավար։ 7 միլիոն նախարար ինչի համար, այսինքն որ ոլորտն է նորմալ, դա Հայաստանում որ ոլորտն է նորմալ, որպեսզի 7 միլիոն պարգևավճար ստանա, երբ որ թոշակառուն ստանում է, չգիտեմ, 40-30 հազար դրամ, որ ոլորտն է նորմալ։ Բոլոր ոլորտները կաղում են, կատաստրոֆիկ վիճակում են, պաշտպանություն, առողջապահություն, բոլորը, սոցիալ, բոլոր ոլորտները տխուր վիճակ է։ Ազգային ժողովի պատգամավորները ինչից ելնելով են իրանց աշխատավարձը որոշել, որ մինչև 900 հազար, 1 միլիոն աշխատավարձ են ստանում, ինչ չափորոշիչ կա դրա համար։ Այդ չեմ ասում այն պարգևավճարը, որ մի այդքան էլ միլիոնով պարգևավճար են ստանում։ Ո՞վ է որոշել, որ դրանք պետք է այդքան աշխատավարձ ստանան։ 1 միլիոն իրանք են ստանում, 40-50 հազար դրամ թոշակառուն է ստանում, ինչքան արդար։ Դե արդարացան, ասեցին գումարները ավելացել, դրա հաշվին բանը պարգևավճար ենք տալի։ Դե այդ գումարները որտեղից ավելացավ, չգիտեմ։ Դե արդար չի էլի։ Ինչի վրա կարելի էր ծախսել։ Դե հզորացնելու էլի։ Երկիր հզորացնելու վրա էլի ես եմ։ Չէ, մեզանից լավ էլ է շատ նույն է։ Դրա համար է բարձրացրել։ Դա ուտում են, ուրիշ ինչ բան։ Չէ, արդար չի։ Հայրենիք զարգացնել, զենքեր առնել, սահմաններ սարքել, ամեն ինչ անել, տնտեսություն զարգացնել։ Դե դու գիտես, որ արդար չէ, ինձ ես հարցնում, հա։ Սաղդ էլ գիտեք, որ արդար չէ, դրա համար հարցնում ես, հա։ Նրանց շատ է հասնում, նրանց լավ ուտել է հասնում, լավ հագնել է հասնում։ Իսկ թոշակառուին չի հասնում։ Չէ, թոշակառուն ցավոր է, իր թոշակով հարմարվի յոլա գնա։ Կամ արդար է, որ նախարարը թույլ է տալիս իրեն, որ Սամվել Կարապետյանին կդարձնենք բոմժ, ինքը չի կարա էս անեն, անի, ամոթ է, տենց բաներ կամ անեծք, մանեծք չի կարելի, ամոթ է։